Շնորհակալություն համար, որ մեր երկրում հիմա ռազմական դրություն է, կան սահմանափակումներ, եւ բոլորը պարտավոր են ենթարկվել սահմանափակումներին. Այո, իրոք, բոլորը պարտավոր են ենթարկվել սահմանափակումներին, եթե այդ ենթարկվելը, եթե կարգապահությունը, եթե ռազմական դրության գիտակցությունը կա բոլորի մոտ եւ առաջին ներդին Հայաստանի Հանրապետության վարչապետներ, որ պետք է անցնող երկու ամիսներին այդ օրինակը ցույց տան, որ մեր երկրում ռազմական դրություն է, որ մեր երկրում պատերազմ է, կա պատերազմական կարգապահություն, կա պատերազմական օրենք, կա պատերազմական խստապահանջություն, ամեն մեկը իր վրա պետք է այդ պատերազմական խստապահանջությունն ընդունի եւ այդպես ապրի եւ այդպես ամեն վարկյան աշխատի։ Հիմա, հարգելի ոստիկաններ, տարբեր պաշտոնյաներ, որ դիմում եք մեր համակարգացիներին եւ ասում եք ռազմական դրության մասին օրենքով, մեկը մի պանդրադառնում է, որ ինչ էր անում վարչապետ Նիկոլ Փաշինյանը այդ ռազմական դրության պայմաններում աստող երկու ամիսների շատ-շատ օրերի։ Երեք, Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Տոնիկ Գասպարյանը պաշտոնապես նշեց, որ պատերազմի մեկնարկից 4 օր հետո անվտանգության խորհրդի նիստում տեղեկացրել է Հայաստանի բարձրագույն ղեկավարությանը, որ վիճակը լուրջ է, ունեցած նյութական մարդկային ռեսուրսները սահմանափակեն եւ պետք է քայլեր ձեռնարկվեն պատերազմը կանգնեցնելու համար։ Սիրելի համակարգացիներ, ամեն մեկը մեկ պահ պատկերացրեք, հոկտեմբերի 2-ին դուք ամեն մեկը, եթե լինեիք երկրի ղեկավար, հոկտեմբերի 2-ին ձեզ բանակի հրամանատարն ասում է, լուրջ է վիճակը, պետք է լրջանալ, ի՞նչ պետք է անել, ամեն մեկ 24 ժամ բնականաբար պետք է լծվեր աշխատանքի։ Ի՞նչ է անում Հայաստանի Հանրապետության վարչապետը, հոկտեմբերի 8-ին հրապարակում է տեսանյութ, ասում է, որ ուղիղ եթեր չի, լավ, հոկտեմբերի 7-ին է նկարել, նստած իր կաբինետից հեռախոսով զանգում է առաջնակետեր եւ հերթապաս սպաների ու զինվորների հետ խոսելով կատակում է ռազմական գաղտնիկները, հարցնում սպաներն ու զինվորները չեն պատասխանում, նայել երեխայի պես ուրախանում է, բայց լավ է, ռազմական գաղտնիկ չեք բացահայտում։